Ադրբեջանը հրահանգներ է տալիս, դուք բոլորին համաձայնվում եք, հակառակի բան չբերեցիք, եւ ինչ եք անում դուք, ասում եք, սա բխում է Հայաստանի շահերից, ավելի պարզ դուք ուղղակի ժողովրդին շանտաժի եք ենթարկում։ Դուք ասում եք, եթե մենք ադրբեջանական հրահանգներին չենթարկվենք, պատերազմ կլինի։ Ձեր արածը բացահայտ շանտաժ է։ Եթե տենց եք անում, այդ դեպքում անկեղծ եղեք։ Ձեր տարեկան զեկույցի մեջ, որը քրոնոլոգիա, բացի մի պարբերությունից, ասում եք 24 թիվը վերջի 20 տարվա ամենախաղաղ եւ կայուն տարին է եղել։ Է, ինչ ուզել են զիջել եք։ Ինչ ուզել են զիջել եք։ Իրանք ասում են դուք գյուղեր եք գրավել, մենք ասում ենք դուք էլ 31 գյուղ են գրավել։ Դուք ասում եք դուք տվեք, մենք կտանք, իրանք ասեցին չէ, կտաք, հետո կմտածենք։ Է, զիջել եք։ Բա որ ասեիք չէ, եկեք հայլային հետ քաշեինք, կլիներ այդ խաղաղությունը։ Ես ձեզ հարց եմ տալի ազգային ժողովում, ասում եմ, ինչի եք որոշել սահմանազատումը սկսել հյուսիս արևելքից, երբ հարավ արևելքում մենք ավելի շատ Որևէ երկրի սահմանը։ Հա, որևէ, այո, կրկնակի համաձայնություն է պահանջում, Ադրբեջանը պահանջում է այնտեղ, դուք պահանջում եք ստեղ։ Դուք էլ բռնեիք, շտանգին ցիրկուլը մեջտեղից դնեիք, կակրաս գալիս էինք Ջերմուկի եւ ուրեմն Արծվաշենի կողմերը, տեղից սկսեիք։ Մի խումբ թող գնար վերև, մի խումբ թող գնար ներքև։